Կյանքը։ Եվ շատ հաճախ հայրերը այս միտքն են բերում, որ չարը կարող է օգտագործվել բարի նպատակի համար, այսինքն վերափոխել, երբ որ տեսնում ես, որ վատն ու լավը կա արդեն ընտրությունը հստակելի։ Ընդրողը, բայց այդ նույն անձնավորությունն է, ասած որ տվել է խեղ, դու պիտի ընդրես, ինչքան ուզում են ծնողները խորհուրդ տան, երբ որ մի տարի կա, որ արդեն գիտակցության ես գալիս, արդեն անհատական քո կարողություններդ մեջտեղ են դուրս գալիս, այդ ժամանակ մարդու գիտակցությունը եւ կամքը միասին մտի աշխատեն։ Կամք ունես, զորավոր կամք ունես, ով է ասում, չեմ կարող, ծխելը չեմ կարողանում թողնել, չես ուզում թողնել, խմելը չեմ կարողանում թողնել, չես ուզում թողնել, երբ որ ասենք թե գիտակցությունը զորավոր է, կամքը զորավոր է, ես չեմ անելու եւ վերջացավ, քեզի ուժ ունես, մնում է դու այդ ուժը ինքնաճանաչմամբ, այդ ուժը դուրս հանես։ Ինչու ենք ասում ինքնաճանաչում, դու քո կարողությունդ, քո արժեքը չես ճանաչում։ Այո։ Սկսեցար, երբ որ ճանաչես, ուժերս, շատ ուժեղ մեկնես։ Իսկ այս դեպքում նաև երբ որ ասում ենք մահը չար է, հիմա քանի որ արդեն պիտի անդրադառնանք մահվան, արդեն երևի խոսենք մահվան մասին, չար է, բարի է, ինչ է, ինչպես ենք մենք մոտենում մահվան, շատերը խուսափում են այս հարցը։ Այո, ուրեմն այս մյուս մեր գլխավոր նյութը այսօրվա, սուագի անցել թին մենք շարունակություն տվեցինք այս մասին, որ քիչ ենք խոսել, մահ հավիտենական կյանք եւ փրկություն։ Ինչ է մահը, շատերը ինչպես ասում են, չեն անդրադառնում թե ինչ է մահը, ես ավելի շատ եմ առաջում, քանի որ իբրև դեր հայր երբեմն ավելի հարկավորությունների թաղումների եմ գնում եւ հետաքրքիր պահերը լինում են պահին, երբ որ թաղման ժամանակ գերեզմանի մոտ կանած, այսինքն դեռևս եկեղեցում այդ տանկարքը կամ տեսակցություն կոչվածը, որ տանկարքի տեսակցություն են ասում ժողովուրդը, տեսակցելու են գալիս, այնտեղ դեռևս դա չի զգացվում հայք, երբ որ տակաղը դրված է, մարդիկ գալիս են նայում եւ անցնում են կամ մի քիչ մխի թարում են, բայց երբ որ գերեզմաններ ես գնում եւ բոլորը գլուխները խոնարհած կանած են գերեզմանի առջև, հետաքրքիր մտածումների շարք է գալիս միտքդ, սա է կյանքը։ Այսինքն մահվան այդ գաղափար այնտեղ արդեն քո աչքիդ առջևն է կանգնում, որ բոլորս էլ ենթակա ենք այդ գերեզմանի մութ խոնավ փոսին, այնտեղ ենք գիտակցում այդ պահին, իղբայր ասում ես, լավ, բոլորս էլ պետք է մտնենք այս փոսի մեջ, եւ այդտեղ սկսում ես արդեն, եթե մտածելու քո կարողություն իրապես աշխատում, մտածում ես գոնե անդրադարձ ունենաս դուրս գալուց հետո այդ գիտակցությունը ունենաս, որ իղբայր, քանի որ բոլորս պետք է մեռնենք, եկեք մի լավ բան անենք, հա, մի բան թողնենք, գեղեցիկ մի բան, չէ՞, բայց մարդիկ այդտեղ ուրեմն գալիս են, ինչեւ ասենք գերեզմանատուն, գերեզմանատուն դարպասից դուրս են գալիս, այլևս իրենք, ինչպես Հովան Ոսկեբերյան հայրապետ է ասել, արդեն ամիջապես մորացության են տալիս, որ այնտեղ մահ կա, գերեզման կա, մեռնել կա, այնտեղ մարդիկ իրենց հարազատը մահացել է, երի նույն ուտել խմելը, քեֆանելը, չար գործերանելը, մարդկանց խաբելը, սոտախոսությամբ զբաղվելը, այս բոլորը արդեն մորացության են տալիս դարպասից ենգո, կարծես թե դարպասից ենգո, ուրիշ կյանք է, դարպասից ներս գերեզմանատուն ուրիշ կյանք է, եւ կարծես թվում է, թե դա իրենց չեր վերաբերում։ Այո, կարծես իրենք մարդ չեն։ Եվ Պողոս Ադրիանապոլսեցին, ես ուզում եմ ես համապայման կարդանք, հետո դուք շարունակեք, որ ինչ չեմ մարդիկ վախենում մահից։ Պողոս Պադրիարք Ադրիանապոլսեցին Խրատի թանգարան իր գրքում այս մահվան մասին հետաքրքիր բաներ է ասում, որ կուզեմ համապայման ասի կարդամ, որպեսզի խորհրդածենք սրա մասին։ Մահը մարդկանց վրա Աստծուց կարգված անհրաժեշտ ոստիկան է, որ ծննդյան օրվանից բռնած պահում է յուրաքանչյուր մարդու օձիքը տանելու եւ կանգնեցնելու Աստծո առաջ։ Աշխարհում մարդկանց կրած վայելքն ու տանջանքը վարգյանական են, ուստի մեծ անմտություն է վարգյանական վայելքի կամ տանջանքի համար Աստծո հանդեպ մեղանչել, որովհետև երկուսն էլ մի վարգյան են տևում եւ իսկույն անցնում։ Երեք պատճառով է մահ դառը թվում՝ աշխարհի սիրո, խշմդանքի եւ փրկության անստուգության։ Ուստի մի իմաստացեր ասում է, քանի որ չգիտես, թե որտեղ ու երբ է քեզ մահը սպասում, դու նրան ամեն ժամ սպասիր, որպեսզի անպատրաստ չլինես նրա գալստյան ժամանակ։ Գերեզմանատանն այնպիսի դպրոց է, որտեղ մեռյալները սովորեցնում են ապրողներին, համրերը խոսողներին։ Շատ հրաշալի խոսքեր։ Արդեն ինքնին ամբողջ քոյս կյանքի ընթացքը Ադրիանապոլսեցին բացատրում է, թե ինչ է գերեզմանատունը կամ մարդու կյանքը ինչ։ Գիտեք, երբ որ ասենք քեզ մտերիմ մեկին ես կորցնում, հարազատին ես կորցնում, ասածի պես շատ ավելի ես խորում մահվան մասին, բայց դա էլ ցավոք սրտի շատ կարճ է թվում, եւ հետագայում ինչքան ուզում ես խոսել, կարծես աշխարհային ես զբաղմունքները, ես հոգսերը քեզ խեղդում են եւ մոռանում ես, որ գոյություն ունի մահ։ Եվ կարծես նորից մահը շատ հաճախ անտեսում ենք, որպես կանոն անտեսում ենք, մահվան մասին չենք մտածում։
Երևի թե մտածում են միայն արդեն զարմյալ ծերունիները, որ շատ հաճախ տեսնում ես այս մասին խոսում են իրենք։ Եվ դու եթե երիտասարդը ուշադրություն չես դարձնում, որպես կանոն այդպես։ Չես մտածում, որ դու էլ պիտի լինես, կամ միգուցե դու ավելի շուտ պիտի գնաս։ Կամ միգուցե դու ավելի շուտ պիտի գնաս, որտեղ վաղը քոնը չէ։ Աշուտ չէ։ Խոսում ենք ավելի նրա մասին, երիտասարդները հեռանան, որտեղ ամեն ինչի հերթը կա, կարգը կա։ Դեր, բայց այդ հերթն ու կարգն էլ Աստծո կամքով է։ Այո, այո, շուշտ, մենք չգիտենք, որ ժամի մոտ։ Դրա համար պիտի պատրաստ լինեք, չէ, ինչպես որ Քրիստոս արդեն ինքը ասեց, Ադրիանոպոլսեցին երկրորդում է։ Դու նա անժամ սպասիր, որովհետև չգիտես, այս ժամին կգա, մեկ ժամ հետո կգա, քանի վար կանեդ։ Անշուշտ, երկրորդը մահվանից վախենում ենք, զարհուրելի, մեկը օրինակ, ասենք, երբ որ խոսում ես, շատ հաճախ ասում են այդ թեմայով մի խոսել, այսպես։ Պետք չի հիմա, դեռևս ժամանակը չի, կարծես թե նորից ժամանակ կա հատուկ մահվան մասին։ 20-ից մինչև 40 տարեկանի երիտասարդներն են, չէ՞, այդպեսի, երբ մասին խոսում ես, իրենք ասում են, փակի այդ խոսակցությունը, դեռ մեկ է, դեռ ժամանակը չի, որտեղ դես իրենք քիչ առաջ էլ ասացին, որ եթե դու չգիտես երբ է ժամը գալիս, ես չեմ ասում, Պողոս Պատրիարքն է ասում, դու սպասիր իրեն, որտեղ ամեն ժամ չգիտես, եւ նայում ես Աստված ջան, մի հատ ասում ես մի երիտասարդ 30 տարեկան չորի բանից մահացել է, ասում ես, որ ժամանը գոր էր, ընդար մեկ 90 տարեկան է մահանում, ես մեկ 30 տարեկան, այսինքն ժամանակը տրված է մեզի, բայց անհայտ մի ժամ, Հովանը Ոսկեբերան հայրապետը ասում է, որ պատկերացրեք, որ մարդու ժամանակ տրված լիներ, ասենք 70 տարի, որ մարդը պետք է ապրի 70 տարի, կարծում եք ասում է, որ ինքը պետք է կարողանա լավ բաներ անել, չէ, անընդհատ պետք է փորձեր, ասենք, կամ մի վատ բան անել, մեկ է, այսքան տարի պետք է ապրեմ, հերն էլ անի ծած, ուտեմ, խմեմ, քեֆանեմ, վնաստամ, ու պետք է մեկ է, 70 տարեկանում մեռնեմ, եւ ասում է, չպետք է հասնել, ընդհակառակ, ավելի վնաս պետք է տար, աստու երկայնամասնությունը, իմաստունը ինքան մեծ է, ասում է, որ մարդուն ասած քեզ ժամանակ չեմ տալիս, գնա, արա լավ բաներ, եթե կարողաս, վերջը պետք է հաշի ուզեմ քեզանից, ինչ ես արել, քո առասնի տամ, ուրեմն լավ է, որ մենք ժամանակ չունենք, բայց դա չի նշանակում, որ մենք չպետք է մտածենք այդ մասին։ Գիտեք, շատ հետաքրքիր թեմա արծացեք, Աստված իր աստվածային իմաստության, որը շատ հաճախ մարդու մտքի համար անհասանելի է, բայց հետագայում ենք անդրադառնում, թե ինչու այսպես եղավ, մեզ ժամանակ չի տվել, բայց ինչու չի տվել, որովհետև մենք միշտ որպեսի պատրաստ լինենք դրան։ Բայց երբ որ մարդ պատրաստ չի, երբ որ մարդ անտեսում է, կամ վախենում է, կամ մտածում է, թե ինքը անմահ է, այսինքն ոչ թե հենց կոնկրետ այդ իմաստով, այլ ուղղակի այնպես է ապրում, եւ այսօր ես կարծում եմ, որ ճնշող մեծամասնությունը մարդկանց այնպես է ապրում, կարծես ինքը պիտի անմահ լինի, այսինքն այն արդեն իր կյանքի վերջում էլ նորից փորձում է գումար դիզել, նորից փորձում է վայրկնել, լավ, ես մի բանն էլ ունենամ, ես մի բանն էլ, լավ, մինչև երբ, մինչև ուր, անմահ չես, պիտի գնաս։ Եվ այս դեպքում է, որ կարծում եմ, մահը արդեն դառնում է իրենց համար պատուհաս։ Ոչ միայն իրենց համար, այլ նաև իրենց հարազատների, բարեկամների, զավակների համար, որտեղ ամեն ինչ կիսատ կողեցին։ Ասենք թե մեկն էլ հիմա մի երիտասարդ հետ զրույցի որ նստում եմ, իրենց մտածումը վայրկներից, հաճուկներից օգտվել է, այս մեկը ասում է, ջահել ենք, օգտվենք այդ բոլոր հաճուկներից, ես միշտ ասում եմ, Աստված քանի որ ստեղծել է ամեն ինչը գեղեցիկ, բարի, լավ, ամեն հաճույք, ամեն վայր մարդու համար է ստեղծել, բոլորի համար, դրա համար եթե չափ գոյություն չունի, վնաս է գալիս, հասկացա՞ք, ֆիզիկական իմաստով էլ վնաս է, առողջության տես վնասում, հոգեկան իմաստով էլ վնաս է, որովհետև վերջիվերջո քո մեջ կոտրվում են մաքրությունը, գեղեցկությունը, որը տրված է Աստծո կողմից, երբ որ մարդը աղոթք չունի, երբ որ մարդը հոգեկան կյանք չունի, միայն ֆիզիկական կյանքով է զբաղված, այսինքն մարմինն է խնամում, հոգին խնամքի մեջ չի, դա նշանակը երկար չի տևելու նրա, ասենք կամ պետք է խենթանա, կամ պետք է ասպան պետք է լինի, կամ չգիտեմ ինչ վատ բաների մեջ պետք է մտնի։ Գիտեք, դերեր, ձեր խոսքերի մեջ հետաքրքիր նյութ կա, այսինքն այն առումով, որ չափի մեջ լինենք, հասկացա, բայց մեկ ուրիշ բան էլ կա, որ օրինակի համար մեկի համար չափը այսքան է, մեկի համար չափը մի քիչ ավելի շատ է, մեկի համար ընդհանրապես չափ շատ է, եւ ինքը համեմատվում է մեկ ուրիշ հետ, ասելով տես, ես չափը չեմ ասում, որովհետեւ կա երրորդը, որ այսքան ավել է անցել, ուրեմն ես իմ չափերի մեջ եմ, ուրեմն կարծում եմ, որ այդ չափ կոչվածն էլ պիտի հասկանանք ինչ է, որովհետեւ հիմա հարցը հետեւյալն է, ես որպես երիտասարդ փորձել եմ շատ բաներ, Պողոս Առաքել ասում է, ամեն ինչ փորձեք բարին բռնեք, փորձում եմ բարին բռնեմ, բայց բավական բաներ եմ փորձել իմ կյանքում, եւ ոտքերս էլ ամպոտ չեն եղել, եւ ուղղակի հիմա ասում ենք, մեղավոր ես, պիտի անդրադարձ կատարես, պիտի փոխվես,
Մարդը սխալական է հիմա։ Եվ կարծում եմ բոլորս պիտի հասկանանք սա, որ բոլորս էլ բոլորիս ոտքերն էլ ամպոչի։ Ես ամենօրավորին չեմ կարծում ես սխալական չեմ, ես էլ իմ մարդկային սխալներ ունեմ։ Որովհետև Պետրոս Արաքելին չի ասում, եթե մենք մեզ կարծում ենք անմեղ, ուրեմն մենք սուտ ենք անում Քրիստոսին։ Ուրեմն բոլորս էլ մեղավոր ենք, բայց այստեղ հարցը ինչու՞մն է։ Ես կարող եմ շատ բաներ, ընտանեկան սեր, զավակի սեր, չէ, ամուսինների նվիրվածություն, հարգանք, այս ամենը շատ-շատ կարևոր են իրական կյանքում, բայց եւ այնպես եկեք չմոռանանք, որ սրանց կողքին կա մեկ ավելի կարևոր բան՝ հոգու փրկության գաղափարը, որովհետև ի վերջո ամեն ինչ գնում է հոգու փրկության։ Ասեցիք, ոստիկան է մահը, մահը կա, այո, եւ դու ի վերջո ոստիկից բռնած ամբողջ կյանքդ, այսպես քեզի պահում է ցիկ վիճակի մեջ, բարգաբաց վիճակի մեջ, որ ես հիմա հավուսած ժամանակ կարող եմ ես կոկորդը թագել եւ վերջացած։ Եվ ի՞նչն է նպատակը մահի։ Ասենք հիմա եթե խոսենք երիտասարդի այսօրվա միջին, ոչ միայն երիտասարդ, ես կասեի մարդ անհատի համար պիտի ասեր մահը տանջանք է, բայց հանկարծ հիշում եմ Պողոս Առաքյալի խոսքը առաջի Ֆիլիպեցիս, որ ասում է ինձ համար կյանքը Քրիստոսն է, իսկ մահը շահ։ Հիմա եթե այս բառերը ես ասենք փորձեմ մեկ ուրիշին ասեմ, կապչունի տարիքը պիտի ասի, որ անհասկանալի ինձ թված, ինչպես կարող է մահը շահ լինել ինձ։ Այսինքն տանջանք չի, ցավ չի, այլ շահ է, բայց այո, շահ է, ինչու՞։ Որովհետև Պողոս Առաքյալը գիտի, որ ինքը գնաց Աստծո մոտ, Գերագույնի մոտ, ամենաբարու մոտ, այսինքն ինքը հասավ իր կյանքի նպատակին, սա էր իր կյանքի նպատակը։ Բայց դա մեկը չի հավատում ոչ հավիտենական կյանքին, ոչ հոգու անմահության, ինչպես պիտի ըմբռնի մեր ասածը։ Հոգու ասածը չի պիտի հասկանա, չի պիտի ընդունի, ուրեմն մինչդ ինքը պետք է հոգևոր կյանքի մեջ պատրաստ լինի, հայք, որպեսզի կարողանա մեր ասածները ընդունի։ Եթե մարդը տային մի անգամ կամ 5 անգամ տաղավար տոներին է գնում եկեղեցի աղոթքի կամ ընդհանրապես միայն խաչ հանելով կարծում է, թե ինքը փրկության պետք է արժանանա, ես ամեն օր ասում եմ 3-1-ի հետ խոսում եմ, ես օրական ասում եմ 50 անգամ Աստծո անունն եմ տալիս, ասում եմ, շատ սխալ ճանապարհի վրա ես, որովհետև շատ հստակ պատվիրանի մեջ ասում եմ, իզուր տեղը իմ անունը դերբերանը մի առեք, ես ասի օրական 2 անգամ եմ աղոթում, առավոտյան զարթնելուց իմ խաչը սանում եմ, ասում Աստծո Տեր, ասում շնորհակալ եմ, որ ինձի ողջ առողջ զարթնացրեցիր, ես կարող եմ կյանքս օրվա մեջ անցկացնել քո փառքի համար, եւ գիշերը քնելուց իմ աղոթքը անում եմ, նարեկացի եմ կարծում, եւ ասում շնորհակալ եմ, որ եկա հանգիստ պիտի քնեմ, ինձի քուն տուր, որ հանգիստ քնեմ, երբ որ ես ինքս օրվա մեջ քանի անգամ տեղեր կա, որ ես աղոթքով եմ բացում, հանդիսություններին եմ ներկալինում, պարզ սովորական հերոսատեսությամբ մենք աղոթքով ենք սկսում, որ ես բոլորից ավելի շատ աղոթքի մեջ եմ, բայց ես 50 անգամ Աստծո անունը չեմ տալիս իմ բերանս, այսինքն դա չի նշանակում, որ ինքը հավատքով է, իհարկե ոչ, Աստծո անունը տալով միայն, կամ ասենք այսպես մեծ խաչ, եթե վզիցդ կախել ես, կարծում ես, որ դրանով փրկության պետք է արժանանաս, այսինքն այստեղ կարևորը այդ արտաքին երևույթները չեն, այլ կարևորը մարդը պատրաստ լինի աղոթքով իր հավատքը զորացնի եւ կարողանա ինքնաճանաչմամբ այս ճանապարհը ընտրի, որ մենք կարողանանք իրեն հասկացնենք։ Գիտեք Տերը, օրինակ լավ միտք արծարծեցիք, մեկը կա, որը որ չի հավատում հավիտենական կյանքին, եւ շատ կան այս։ Ոչ էլ հոգու անմահության, հոգի չկա էլ ասում։ Հոգի չկա։ Չեն ընդունում, որ հոգի կա։ Այս դեպքում ես Սուրբ Հոգուն եմ հավատում, ասում եմ միայն։ Երեք մեկի հետ խոսում եմ, ասում եմ միայն Սուրբ Հոգուն եմ հավատում։ Ասում եմ ամենասուրբ երրորդյան գաղափարն է մեր եկեղեցու դավանանք, Հայր Որդի եւ Սուրբ Հոգի երրորդ, երեք մատով չենք խաչանում, մեկ մատով խաչ չենք անում, երեք մատով ենք խաչանում, չէ՞։ Չէ, ասում եմ ինձ համար կարևոր չէ, Սուրբ Հոգին եմ ընդունում ու վերջ։ Դա ուրիշ հարց է, ճիշտ պարզապես պատրաստ։ Այս պատասխանին սկսենք Պողոս Առաքյալի բառերով նման մարդկանց, որոնք շատ կան, եւ նաեւ մի քիչ կուզեք ընդլայնվենք։ Պողոս Առաքյալը Կորինթացից թղթի մեջ 15-րդ գլուխը առաջի Կորինթացից հրաշք է, այս հարցերին կարծես մի ամբողջական պատասխան է տալիս, այսպես է ասում, որ գիտեմ շատերդ գիտեք, բայց մեկ անգամ եւս ընթերցենք, ես եթե քարոզում եմ, թե Քրիստոս մեռելներից հարություն է առել, ձեզանից ոմանք ինչպես են ասում, թե մեռելներից հարություն չկա, եթե մեռելների հարություն չկա, ապա եւ Քրիստոս հարություն չի առել, եւ եթե Քրիստոս հարություն չի առել, իզուր է ձեր քարոզությունը եւ իզուր է ձեր հավատքը, իզուր է մեր քարոզությունը, իզուր է ձեր հավատքը, եւ հետո 17-րդ համարում էսպես է ասում, եւ տակավին նույն մեղքի մեջ եք, ուրեմն որ չեք հավատում, այսինքն եթե Քրիստոսի հարությունը եւ դրանից ելնելով ձեր հարությունը